Ինքը դավաճանում է Աստծուն, թե չէ։ Դուք ասեք, դավաճանում է Աստծուն։ Եթե ինքը երդում է տալի, ասում է, ես ընդունում եմ կուսակրոնության ուխտը, Եթե ինքը կուսակրոնություն է ընդունում, նա իրավունք չունի։ Իրավունք չունի, բա որ ունենում է։ Իսկ ինչ գիտեք, որ Բա որ ունենում է։ Դա ձեր Եղբայր, ձեր ՔԲ-ականների վառ երևակայությունն է։ Եղբայր, եղբայր, եթե դու չես ճանաչում, ես կարող եմ տվյալ մարդու թե անունով, թե ազգանունով, թե հասցեով, ասեք, դուք չգիտեք, որ ինքը ով է։ Եթե դուք չգիտեք, ինքը պիտի ասեր, որ կուսակրոն։ Նիկոլ Փաշինյանը ով է։ Ամենայն հայոց կաթողիկոսը զավակ ունի։ Ոչ, չունի։ Ոչ, բա ինչի իրանք չեն հերքում։ Կուսակրոնություն։ Այս 6 ամիս է, չեն ուզում մակարդակը իջացնել, ձեր հետ ձեր լեզվով խոսել։ Բա ինչ են ամեն ինչին անդրադառնում։ Որտեւ ամեն ինչին կարևոր է։ Իսկ այսօրվա երկրի ղեկավարի ասացի իրանք ու մենք առհասարակ լուրջ չենք ընդունում դրա համար։ Մեր երկրի մեջ ինքը 2018 թվից պիտի ելներ ժողովրդի դեմ խոսար, ժողովրդին հանդարտացնելու համար։ Խառնեց, խառնեց։ Ու այսօր այս իրավիճակը, այսօր ամեն մեկս ընկած մեղավորում ենք, բայց ամեն մեկս մեր մեջ է, այս մեղավորությունը մենք մենք վերել ենք իրան իշխանության, ես անցա Վազգեն առաջինի պես մարդը, իրան աջակցել եմ ամեն ձևով, ամեն կերպ։ Իսկական Իսկ այսօր եկեղեցու այս իրավիճակը, երբ որ մենք քարկոծված ենք, Հիմա դուք ընդունում եք, որ պրոբլեմի մեջ ինչ ենք։ Այսինքն, որ կողմը, միտեղ ուզենաս քո մեդալ, որ տվեցին մարդասպան, հարսանեկան արարողություն լինի, մարդասպան հետաքրքրես այդ բանի, տվյալ քահանան ՔՊ-ական է, Ալիևի ՔՊ-ա ներկայացնում, կնոջ թե չէ։